Էքսպո 2025 առաջին անգամ Մոսկվայում։ Հունիսի 27-ին, 28-ին և 29-ին Մոսկվայի Տիմիրյազև ցուցահանդեսային կենտրոնում տեղի կունենա անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի միջազգային խոշորագույն ցուցահանդեսը՝ Տուն Էքսպոն։ Экспо теперь и в Москве. Տուն Էքսպո Մոսկո 2025-ը պրեմիում դասի ցուցահանդես վաճառք է։ Ներկայացվելու են ներդրումային գույքեր Հայաստանից, Ռուսաստանից և ամբողջ աշխարհից։ Առաջատար կառուցապատողներ, անշարժ գույքի գործակալություններ ու ներդրումային ընկերություններ կներկայացնեն բացառիկ առաջարկներ։ Այցելուները հնարավորություն կունենան ծանոթանալ ավելի քան 50 ընկերության առաջարկներին, ձեռք բերել բնակարաններ հատուկ պայմաններով, մասնակցել B2B ձևաչափով համագործակցությունների։ Տուն Էքսպոն առաջին անգամ անցկացվեց 2022 թվականին մարզահամերգային համալիրում։ Մասնակցեց ավելի քան 150 ընկերություն, ունեցավ հազարավոր այցելուներ։ 2023-ին ցուցահանդեսը կայացավ երկու անգամ, ունենալով շուրջ 70 հազար այցելու։ 2024-ին արդեն չորրորդ անգամ Տուն Էքսպոն կայացավ Մերիդիան ցուցահանդեսային կենտրոնում։ Մասնակցեցին ավելի քան 100 տեղական և միջազգային ընկերություններ, ներկայացնելով եզակի նախագծեր բացառիկ առաջարկներով։ Արդեն 2025-ին Տուն Էքսպոն դուրս է գալիս Հայաստանի սահմաններից, առաջին կանգառը Մոսկվայում է։ Մոսկվայում անցկացվելուց հետո ցուցահանդեսը կրկին կվերադառնա Երևան, իսկ նոյեմբերին կանցկացվի Լոս Անջելեսում։ Ցուցահանդեսի կազմակերպիչ Big Projects ընկերության հիմնադիրներն ընդգծում են՝ Սփյուռքի հայերը մեծ հետաքրքրություն ունեն Հայաստանի անշարժ գույքի նկատմամբ։ Սա է պատճառը, որ Տուն Էքսպոն ընդլայնում է իր աշխարհագրությունը։ Եթե երբևէ չեք այցելել Տուն Էքսպո ցուցահանդես, ապա բաց մի թողեք այս բացառիկ հնարավորությունը։ Մոսկվա, հունիսի 27-ից 29, Տուն Էքսպո 2025։